մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կեսբառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Ողջունում ձեզ հարգելի ռադիոլսողներ, տաղավարում ձեզ հետ Կարեն Սիմոնյանը եւ մենք սկսում ենք թարմ ուղեղով հաղորդաշարը։ Այսօր մեր հյուրն է Արման Մելիքյանը, Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին արտգործնախարար։ Ֆորմատը հաղորդման հետեւյալը մենք լուսենք, դրանից հետո կքննարկենք։ Նախագահ Սերժ Սարգսյանը Ռուսաստանի Դաշնություն աշխատանքային այցի շրջանակներում Մոսկվայում հանդիպում է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ինչպես տեղեկացնում են նախագահի աշխատակազմի հասարակայնության և տեղեկատվության միջոցների հետ կապերի վարչությունից, երկու երկրների նախագահները քննարկել են երկկողմ և բազմակողմ ձևաչափերով հայ-ռուսական համագործակցության առնչվող հարցերի լայն շրջանակ, մասնավորապես անդրադառնալով ռազմավարական գործընկեր երկու երկրների միջև քաղաքական, տնտեսական, հումանիտար ոլորտներում, ինչպես նաև Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցությունից հետո ինտեգրացիոն գործընթացների շրջանակում համագործակցությանը վերաբերող հարցերին, նախանշել հարաբերությունների առավել ամրապնդմանող խորացման ուղղությամբ հետագա աշխատանքները։ Նախագահներ Սերժ Սարգսյանը եւ Վլադիմիր Պուտինը մտքեր են փոխանակել նաեւ միջազգային եւ տարածաշրջանային արդի խնդիրների ու մարտահրավերների շուրջ, այդ համատեքստում անդրադարձել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի ներկա փուլին։ Ռուսաստանի Դաշնության նախագահը ողջունել է գործընկերոջը եւ շնորհակալություն հայտնել հանդիպման հրավերն ընդունելու համար։ Հարգելի Սերժ Ազատի, շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Մենք ձեզ հետ իսկապես բարբերաբար հանդիպում ենք, եւ հեռախոսով ենք խոսում, եւ տարբեր համաժողովների ժամանակ ենք հանդիպում, եւ ամեն անգամ, փաստացիորեն ամեն անգամ անցկացնում ենք երկկողմ հանդիպումներ, եւ ինչպես հիմա մամուլի ներկայությամբ կամ առանց նրա, բայց այնուամենայնիվ մենք միշտ քննարկելու բան ունենք։ Ես նկատի ունեմ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների առանձնահատուկ բնույթը, նկատի ունեմ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի միանալը, ինչպես նաև լիարժեք մասնակցությունը մեր մեկալ ինտեգրացիոն կառույցին, ՀԱՊԿ-ին։ Կցանկանայի այս առումով ձեզ հետ մի շարք հարցեր քննարկել։ Հաճելի է, որ Ռուսաստանը մնում է Հայաստանի առաջատար տնտեսական գործընկերը։ Համեմատած 2013 թվականի հետ անցած տարի զգալիորեն աճել է մեր ապրանքաշրջանառությունը, բայց ցավոք ընթացիկ տարվա առաջին կիսամյակում տեղի ունեցել փոփոխություն դեպի նվազում։ Մենք այսօր այդ մասին ևս կխոսենք։ Այդտեղ կան որոշակի նրբություններ, որոնց ես դեռևս չունեմ պատասխաններ։ Մենք պատրաստ ենք ձեզ հետ քննարկել այդ հարցերը։ Շատ ուրախ ենք ձեզ տեսնել Մոսկվայում։ Բարի գալուստ։ Նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Փոխադարձաբար շնորհակալություն հայտնելով Ռուսաստանի Դաշնության նախագահին հանդիպման հրավերի համար, նախագահ Սերժ Սարգսյանը գոհունակությամբ է նշել, որ իրականում հայ-ռուսական երկկողմ հարաբերությունների օրակարգը շատ հագեցած է և մշտապես հարստացվում է նոր նախաձեռնություններով։ Այ պարոն Մելիքյան, այսպեսի հարց լսեցինք մենք հարցազրույցների նախագահների, ինձ առաջին հայացքից աչքի զառնեց ասիմետրիկությունը նախագահ Պուտինի և Սերժ Սարգսյանի հետ խոսակցություններում։ Ինչ կարող եք ասել այս ոլորտում, այսինքն ինչ որ արտահրոց բան չի կատարվել, բայց հարցն ամեջ է, որ խոսքի մեջ նշվում է, որ նախագահները, օրինակ Պուտինը մի քանի անգամ նշեց, որ առավտրաշրջանառությունը մեծացել է, բայց իրականում մենք նայում ենք, որ փոքրացել է նույն մեր Հայաստանի վիճակագրական ծառայության տվյալներով։ Իմ դիտարկմամբ Պուտինը նաև ասաց, որ որոշակի անկում եղել է, պարզապես պետք է պարզել, թե ինչն է պատճառը։ Հայաստանի միանալը Եվրասիական տնտեսական միությանը կոնկրետ այս ժամանակահատվածում չէր կարող իրական դերական տեղաշարժեր նախատեսել Հայաստանի համար։ Թերևս միակ բացառությունը գազի գնի խնդիրն է, որ այնուամենայնիվ շարքային քաղաքացին այս հարցում դրական փոփոխությունները ինքն իր մաշկի վրա չզգաց, և չեմ կարծում, որ այս առումով Հայաստանում որևէ մեկը իրական դրական սպասումներ ունի։ Իսկ եթե ելնենք ընդհանուր աշխարհաքաղաքական իրավիճակից, որը վատթանալու միտումներ ունի, ապա մենք պետք է մեզ նախապատրաստենք նրան, որ այնուամենայնիվ հակառակ բոլոր խոստումներին ու պնդումներին ընդհանուր տնտեսական վիճակը նախկին ԽՍՀՄ տարածքում, ԱՊՀ տարածքում և բնականաբար Հայաստանում լավանալու միտումներ չունի։ Այսինքն եթե խոս գնաց ԵՏՄ-ից, հա, ԵՏՄ-ն վերջը ինքը տնտեսական կառույց պետք է լինի, բայց իր առջև ոնց հասկանում ենք դրում է քաղաքական նպատակներ, հա։ Դա ճշմարտություն, այո, օբյեկտիվ լինելով պետք է ասենք, որ ԵՏՄ-ն տնտեսական նպատակներ հետապնդելով այնուամենայնիվ քաղաքական թիրախներ ունի, և ԵՏՄ-ի ստեղծումը նաև պայմանավորված է եղել որոշակի քաղաքական զարգացումներով, նաև այն գիտակցմամբ, որը վերջապես Ռուսաստանը ունեցավ, որ արևմուտքի հետ ինտեգրման հնարավորությունների դուրս փակ է, և փակ կմնա երկար ժամանակ։ Ուստի սա այն
քաղաքական գիծն էր, որը տնտեսության միջոցով փորձում էր Ռուսաստանի համար գոնե հարավում, արևելքում ավելի բարենպաստ քաղաքական, տնտեսական եւ ռազմական պայմաններ ստեղծել։ Այո, նա ես բազմաթիվ, ասենք, եվրոպական երկրների դեսպաններ, որոնք Հայաստանում են գործում, իրանք մի կարմիր գծով բոլորը գրեթե նույնն են պնդում, որ Եվրոպան սկսում է Լիսաբոնում, ասենք, Ատլանտյան օվկիանոսից եւ ավարտում է Վլադիվաստոկում, հա, Ռուսաստանի ապագան վերջի վերջո Եվրոպան է։ Իմաստուն է դեպքում ես կոնֆրոնտացիան, այսինքն։ Իմաստունի, որտեվ հայտնի չի թե դեսպանները ինչ Ռուսաստան են պատկերացնում Եվրոպայի մաս լինել։ Եվ ինքը Ռուսաստանն իրեն ինչպիսին է պատկերացնում, եւ այդ է պատճառը, որ վերջի տարիների ընթացքում հատկապես ռուսական կողմը շեշտում է այն ուղությունները ռուսական մենտալիտետի տեսանկյունից անընդունելի, որոնք թույլ չեն տալիս նույնականացնելու Ռուսաստանը այսօրվա ներկայիս Եվրոպայի եւ եվրոպական արժեքների հետ։ Բայց այդ դեպքում արդեն խնդիր առաջանում, Ռուսաստանն ինքն էլ չի գտնում իր տեղը ոնց աշխարհում աշխարում։ Այսինքն, եթե կար խորհրդային միություն, որ կոնկրետ գիտեր իր տեղը, իր նպատակուն էր տեսլական աշխարհի զարգացման, իսկ Ռուսաստանը մշտական իր ինքնությամբ հնտերտուքի մեջ է արդեն ավելի քան 1000-ամյակ։ Եվ այնուամենայնիվ այդ 1000-ամյակը ճիշտ է մեծ կորուստներով, արյան գնով, դաժանություններով, ոչ նաև մեծ թռիչքներով այդ երկիրը, այդ պետությունը վերապրեց եւ ապրում է այսօր դժվար ժամանակաշրջան, բայց ես չեմ կարծում, որ այս ընթացքը նրան կհանգեցնի ճակատագրական վախճանի։ Այ եթե վերադառնանք եվրասիական տնտեսական միությանը, ինտեգրման տարբեր չափեր ու մակարդակներ գոյություն ունեն։ Ըստ ձեզ, կա հնարավորություն Հայաստանը կանգ առնել որևիցե ինտեգրման ճանապարհի ինչ-որ մի կետում, թե ինքը պետք է լրիվ ինտեգրվի այդ կառույցին, թե դրան ատանում մեր գործողությունները։ Մեր ներկայիս վիճակը այսօր ցույց է տալիս, որ Հայաստանն ընդհանուր առմամբ քաղաքական ինքնուրույնության տեսանկյունից կացվածահար է։ Դա չի նշանակում, որ այս վիճակը տևական է լինելու, որտեվ աշխարհակաղակական գործընթացներն այնքան արագ են զարգանում, որ 1-2 տարվա ընթացքում կարող է իրավիճակը կտրուկ փոխվել։ Ճիշտ է, դրագինը կլինի նաև այն, որ Հայաստանում կփոխվի իշխանական համակարգը, բայց դրան ողբերգական ոչինչ չեմ տեսնում։ Բայց օրինակ ես զսպեմ, որ Ռուսաստանի հետ կապված Հայաստանը ուներ մոտավորապես, եթե չեմ սխալվում, 137 պայմանագիր բոլոր ոլորտներում, եթե ոչ ավել են, ես այդքան եմ ֆիքսած հիշում, Ռուսաստանը մեկ էլ ավել է դրան մոտ թիվ ուներ, մեկ է Բելարուսի հետ։ Այսինքն, այս պարագայում իմաստ էլ ո՞ն է նոր եվրոտնտեսական կառույցի մեջ ինտեգրվել, եթե նախկին ինտեգրումը ավելի շատ էր, քան թե նորը։ Եթե ասեք, նախկին ինտեգրումը երկկողմ էր, այս ինտեգրումը ենթադրում է բազմակողմ իրավահավասար համագործակցություն, մեծ հաշվով սա Եվրամիության նմանակման փորձ է, և սա Եվրամիության հակադրվող նմանակման փորձ է, ուստի հարկավոր էր ոչ միայն փաստաթղթային բազա, այլև ամիջականորեն տարբեր պետությունների մասնակցությունը այս ձևաչափին։ Ռուսաստանը ավելի ընդգրկուն ձևաչափերել է մասնակցում, և այդ շանհայյան կազմակերպությունը, բրիքսը եւ այլը, այդ բոլոր միություններում Ռուսաստանը փորձում է ակտիվ դերակատարում ունենալ, բայց դա ամենևին չի նսեմացնում իր ինքնուրույն այս նախագիծը, Եվրասիական միություն կոչվածը, որը ըստ էության ընդգրկում է այդ խորհրդային մի շարք պետությունների։ Այդ առումով Ռուսաստանին անհրաժեշտ է ամեն ինչ, և ԵՏՄ-ն, և Շանհայյան համագործակցության կազմակերպությունը, և բրիքսը, և եթե հնարավոր լինի այլ ձևաչափերում առաջատար դիրքեր գրավել, Ռուսաստանը կձգտի դա անել, այլ խնդիր է, թե որքանով է դա արդյունավետ լինել։ Դա արդեն հատուկ ուսումնասիրության թեմա է։ Հետ խորհրդային տարածքի ինտեգրացիոն մի փորձ արդեն ինձ թվում է ձախողվել էր, դա իդեմս ՀՊՀ-ի, որոնք փորձեցին միավորել նախկին խորհրդային միության պետությունները բացառությամբ մերձբալթյան պետությունների։ Անդամները կամացրվեցին, կառույցը չկայացավ ու չարեց այն, ինչ որ պետք է կատարել, այսինքն նույն ճակատագիրը ձեր չի սպասում։ Դե ասում էր, որ ՀՊՀ-ն քաղաքակիրթ ապահարզան անելու համար ստեղծված միջպետական դաշնություն էր, ասենք, որոցով բրիտանական ազգերի համակարգը, որը ժամանակի ընթացքում նախատեսում էր, որ տարբեր պետություններ կամ պետությունների խմբեր աստիճանաբար հեռանալու են և տարանջատելու են իրենց Ռուսաստանին։ Սա իր դերը կատարած կազմակերպություն է,
Եվ այսօր ԵՏՄ-ն ըստ էության քաղաքական տեսանկյունից Ռուսաստանի համար սկսելու ավելի մեծ դեր խաղալ քան ԱՊՀ-ն։ ԱՊՀ-ն զսպման արգելակման գործիք է, այսինքն դա գործիք է, որը հնարավորություններ ընձեռում տարալուծման բաժանման գործընթացը անել դանդաղ համաչափ առանց մեծ վայրի վերումների։ Ըստ էության այդ գործընթացն ավարտված է։ Ով Ռուսաստանի դաշնակիցն է մնացել, ըստ էության արդեն դարձավ ԵՏՄ անդամ։ Այսինքն Ռուսաստանը ինտեգրացիոն նոր գործընթացներ ձեռք բերելով փորձում է իր վրա վերցնել մոտավորապես ԽՍՀՄ-ի դերը, հա, երբ ինքը վերցում է իր վրա պահելու արտաքին պետության իր դաշնակիցներին, ասենք Կուբան կլիներ, կլիներ ասենք Աֆղանստանը կամ Մոնղոլիան։ Այսօրվա Ռուսաստանը ի վիճակի է նման պարտավորությունների վրա վերցնել։ Դա լուրջ խնդիր է։ Եվ մեծ հաշվով երևի թե չափազանցության մեջ անկած չեմ լինի, եթե ասեմ, որ Ռուսաստանը ստիպված է եղել գնալ այս ճանապարհով։ Ստիպված է եղել, քանի որ արևմուտքում մերժվել։ Եթե արևմուտքի, արևմտյան Եվրոպայի, Եվրամիության հետ համագործակցության հեռանկարը ավելի առարկայական լիներ, ես չեմ կարծում, որ Ռուսաստանն այս ուղությամբ այսօր այս կարգի քայլեր կձեռնարկեր, բայց ստիպված է եղել, եւ ստիպված է եղել նաեւ այս մոտեցումների հիմքում դնել կայսրապետական գաղափարախոսությունը, որ այսօր Ռուսաստանում կարծես գերակշիռ տեղն է զբաղեցնում քարոշչական դաշտում։ Բայց եթե Ռուսաստանի իշխանությունները իշխող վերնախավը աշխարհայացքային վերանայումների չենթարկեն իրենց մոտեցումները, ես շատ կասկածում եմ, որ այս ուղության վրա կարող են իրական արդյունքներ գրանցել կամ հեռանկար տեսնել այստեղ։ Սա մի նախագիծ է, որի կյանքը կարող է տևել առավելագույնը 5-7 տարի։ Ես շատ հաճախ լսել եմ, որ Ռուսաստանի պատկերացումները տվյալ աշխարհի վերաբերյալ մի տեսակ շեղված ոնց որ լինեն, այսինքն Ռուսաստանը պետությունն է, որ մտածում է 19-րդ դարի աշխարհակաղակական սցենարներով ու ստերեոտիպներով։ Հետևաբար նա դրա զուտ այն խաղը, որ գնում այսօր աշխարհում, ինքը չի կարողանում պատկերացնել ու տեսնել ամբողջ պատկերը։ Համաձայն եք այդ տեսակետի հետ, թե ոչ։ Դա փոքրիկ պարզունակ մոտեցում է։ Իրականում Ռուսաստանը աշխարհը դիտարկում է 20-րդ դարի խորհրդային ավելի շատ մոտեցումների շղարշի միջով, եւ այդ մոտեցումները իրապես շատ լուրջ թերություններ ունեն։ Ռուսաստանի վերնախավը փորձում է կապակցել ռուսական կայսրությունը նորօրյա Ռուսաստանի հետ եւ հանուն դրա ստիպված է որոշակի գովեստի խոսքերի արժանացնել նաեւ խորհրդային կարգերը։ Այս ամենը լուրջ հետք է թողնում վարվող քաղաքականության վրա, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին դաշտում, եւ բավական խոցելի է դարձնում ռուսական մոտեցումները Ռուսաստանի ողերին բարեկամների գործողությունների համատեքստում։ Ցավոք սրտի, ես մեծ համակրանքով եմ իհարկե վերաբերում նախագահ Պուտինին, ես գտնում եմ, որ Ռուսաստանում իրեն հավասարը եղած ղեկավար թերևս չի եղել վերջին 100 տարվա ընթացքում։ Նա արագ է մտածում, նա կարողանում է ազատ հաղորդակցվել ցանկացած մարդու հետ, ցանկացած խավի ներկայացուցիչի հետ։ Նա տիրապետում է իրավիճակին այն ոլորտներում, որոնց մասին տվյալ պահին քննարկում է ընթանում, եւ տիրապետում է ոչ թե թղթով կարդալով, այլ ըստ էության, բայց այդքանով հանդերձ կամ միշեմ, որը Ռուսաստանի ներկայիս իշխանությունները չեն կարողանում առայժմ հաղթահարել, եւ դա դեռ նրանց լուրջ դժվարությունների առաջ կկանգնեցնի առաջիկա 2-3 տարիների ընթացքում։ Մեծ հաշվով ուկրաինական իրադարձությունները այդ դժվարությունների սկիզբն ազդարարեցին, եւ որքան ես եմ կարողանում հետևել իրադարձություններին, ռուսական կողմը այնուամենայնիվ գործուն հակախախ մշակել դեռ չի կարողացել։ Ես գիտեմ, որ Վլադիմիր Պուտինը շատ է սիրում իրեն նմանեցնել Պյոտր առաջինի հետ, հա, եթե համեմատենք Ուկրաինան եւ Պյոտրի Ռուսիան արշավանքները, կարելի է ասել, որ մոտարապես նույն վիճակն է, չէ՞։ Պյոտրն էլի հասավ իր իշխանության գագաթնակետին ու թաղեց հենց Ուկրաինայի տարածքում, այսինքն դուք վստահ եք, որ պարոն Պուտինն է իրեն Պյոտր առաջին հետ համեմատում։ Ոնց հասկանում են կարծես։ Ուստի իդեալականացնում եւ ձգտում են նմանվել նրան։ Բայց ամեն դեպքում
ես նման զուգահեռներ չի անցկացնում։ Ուղղակի երբ այդ վիճակում է հայտնվում պետության ղեկավար, արտաքին քաղաքացիություն դառնում է մի տեսակ անձնավորված։ Չէ, այսինքն պետության ղեկավար առաջարկում է ոչ թե ըստ պետության քաղաքականության, ներքին քաղաքացիության շարունակության արտաքին քաղաքականությունը, այլ ինչ ասում անում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այլ անում է լրիվ ուրիշ բան, որ ներքին եւ արտաքին քաղաքականությունը ստացվում են իրարից չշահկապված։ Նույն խնդիրը ոնց որ Հայաստանում կարելի է տեսնել։ Փորձենք ճշտել։ Խնդիրն այն է, որ Ռուսաստանի ներքին քաղաքականությունը, որը հիմնված է աշխարհայացքային բացեր ունեցող մոտեցումների վրա, առավել ցայտուն իր խոցելիությունը դրսևորում է արտաքին աշխարհի հետ հարաբերությունների ժամանակ, որտեղ ի վերջո ներսում մարդկանց կարելի է համոզել անգամ ոչ ճիշտ գործողությունների իրավացիությունը, բայց արտաքին աշխարհը նման բաներ չի ընկալում, եւ ցանկացած սխալ քայլ, ցանկացած սխալ մեկնաբանություն օգտագործում է կոդեմ։ Դա է կատարվում Ռուսաստանի պարագայում, եւ իմ տպավորությունն այն է, որ Ռուսաստանին ուղղակի ստիպում են ընկղմվել տարատեսակ կոնֆլիկտների մեջ, ստիպում են լուծել խնդիրներ, որոնք նա կարող էր դրանց լուծմամբ չզբաղվել, դրա փոխարեն փորձեր ներքին կյանք համակարգել։ Բայց Ռուսաստանի ներկայիս կառավարման ձևը, գաղափարախոսական հենքը խոցել են դարձնում։ Ես հիշում եմ 2000-ականների սկզբին, երբ Վլադիմիր Պուտինն եկավ իշխանության, իր առաջին խնդիրներից մեկն էր պետության տնտեսության դիվերսիֆիկացումը, այսինքն կախվածության ազատումը գազից եւ այլ հանածոներից։ Բայց մենք տեսնում ենք, որ հակառակն է տեղի ունեցել, այսինքն Ռուսաստանը գնալով ավելի ու ավելի շատ է թաղվել այդ ճահիճի մեջ, այսինքն եթե մենք հանում ենք արտահանման բոլոր մասը, գազը, նավթը, ծուխը եւ թողնում ենք մաքուր հնան, դա դառնում է մոտավորապես Չեխիայի հնայի չափ, ինչ որ զանգված 14 միլիարդ դոլարի մասին է խոսքը գնում։ Ամեն դեպքում, երբ որ Պուտինը եկավ իշխանության, նա երկու հիմնական խնդիր ուներ։ Մեկը այն էր, որ կանգնեցնի երկրի տարածքային քայքայման սկսված արդեն գործընթացը, եւ վերջը Չեչնիայի պատերազմին, այնպես ինչպես դա հարկավոր է Մոսկվային, եւ երկրորդը օլիգարխների հնազանդեցման գործընթացը։ Այս երկու խնդիրները նա կարողացավ լուծել, բայց դրանից առաջ անցնել առայժմ նրան չի հաջողվում։ Իսկ այդ հիմքի վրա նա արդեն իսկ կարող էր հավական լուրջ արդյունքներ գրանցել եւ տնտեսության այլ ճյուղերում խթանել զարգացումը։ Այո, օրինակ շատ եմ տեսնում ռուսական բլոգային հատվածում շատ են խոսում նրա մասին, որ 90-ականները գրեթե կրկնվում են, հա, իրանց մոտ բերում են անալոգիաներ, պատմում են նրա մասին, որ մոտավորապես նույն վիճակն ինչ որ 90-ականների սկզբին, ի՞նչ չի սպառում Ռուսաստանի նման քայքայում, ինչ որ եղավ խորհրդային միության հետ։ Գիտեք, Ռուսաստանը միշտ նման վտանգի առջև կանգնած է լինել, բայց Ռուսաստանն իր ներկայիս ձևաչափով շահավետ վահան է, որը միշտ կարող է օգտագործվել այսօր Եվրոպայի կամ Արևմուտքի կողմից որոշակի վտանգներ սանձելու համար։ Այնպես որ Ռուսաստանի իրական տրոհմամբ, օրինակ Միացյալ Նահանգները վստահ եմ շահագրգռված չեն։ Հա, իհարկե քաոսային իրավիճակը այս պարագայում դա միայն Ռուսաստանի ներքին քաոսային վիճակի խնդիրը չէ, այլև դրան հետևելիք այլ զարգացումներն են, որոնք ամենևին էլ ցանկալի չեն։ Ռուսաստանի քայքայման պարագայում պետք է անմիջապես հասկանանք, որ սրընթաց ընդլայնվելու է Չինաստանի ազդեցության ոլորտը։ Իս Չինաստանն այսօր առավել հզոր մրցակիցն է արևմուտքի համար բոլոր ոլորտներ, եւ սա խնդիր է, այսինքն Ռուսաստանի գոյությունը Չինաստանին սանձելու ամենալուրջ հնարավորությունն է անձեռում արևմուտքի Միացյալ Նահանգներին եւ Եվրամիությանը։ Եթե վերադառնանք Հայաստան Հանրապետության արտաքին քաղաքականությանը, մենք կարող ենք ասել, որ կան մի քանի խոշոր վեկտորներ ուղղության, չէ՞, հարաբերությունը դա ԵՏՄ-ի հետ այսօր, նախկինում եթե Եվրոպական միության հետ էր, նաև դա է այսօր, չէ՞։ Ինչի՞ չեն զարգանում օրինակ իրանական կամ ասենք նույն չինական վեկտորները ցես, որտեղ ես հիշում եմ Չինաստանի հետ հարաբերությունները կարող են լինել ավելի բարձր մակարդակի վրա, հաշվի առնելով այն առաջարկներ, որ գալիս էին Չինաստանից կամ Իրանի հետ կապված։ Իրանք ոնց հասկանում, ոնց պահում են նորմալ մակարդակի վրա, բայց ոչ մի քայլ առաջ։ Դարքիր հարց եք տալիս, ես եկ ուզեի նույն հարցը տալ Հայաստանի իշխանություններին. Ինչու չեն զարգացնում ավելի խորը հարաբերություններ Չինաստանի եւ հատկապես Իրանի հետ, մանավանդ որ գիտեմ, որ Իրանի հետ այդ հարաբերությունները խորացնելու մեծ պոտենցիալ կա։ Ես հիշում եմ, երբ գազամուղը բացում էին Ահմադինեջադը եւ Ռոբերտ Քոչարյանը, ինչ ասեց Ահմադինեջադը, որ գազամուղը դա Իրանի ժողովրդի ծառայությունն է, որ մատուցվում է հայ ժողովրդին։
Այսինքն Իրանը դա ձեռնտու չէ, բայց մենք կանում ենք զուտ հայերին ծառայություն մատուցելու համար։ Դա ինչ-որ քաղաքական բառախաղ է։ Այդքան պարզնակ անկալել իրանական բարձրագույն ղեկավարի ասասները։ Եվ պետք է լավ հասկանալ, որ Իրանը պատրաստ է համագործակցության, եթե Հայաստանը եւս համագործակցելու անհրաժեշտ ցանկությունը դրսևորի։ Հայաստանը այդ առումով սահմանափակում է Իրանի հետ իր հարաբերությունների խորությունը, չեմ կարող ասել թե ինչու։ Գուցե ռուսական գործոնն է, մի ժամանակ կարելի էր ասել, որ դա ամերիկյան ըմբարգոյի աշխատանքն է, այսօր այլևս դա չկա, հետևաբար մնում է միայն մեկ տեխնացու, ում կարող է հայ-իրանական հարաբերությունների խորացման այս գործընթացը ինչ-ինչ պարագաներում դուրս չգա։ Դասենք օրինակ Ռուսաստան Դաշնությունը նախապատվությունը տվեց Ադրբեջանից Իրան գնացող երկաթգծի կառուցմանը, որի մեջ հասկայական գումարներ կներդրվեն։ Ինչու՞ չզարգացնել այս ծրագիրը, որը արդեն սկսել են Հայաստանը եւ Իրանը։ Հայկական երկաթուղու շարունակությունը վերջիվերջո երկաթուղային ցանցը պատկանում է Ռուսաստանին, Հայաստանի Հանրապետությունին։ Դա ճիշտ է ասում, բայց Ռուսաստանը ռուսական ապրանքներ է պատրաստում արտահանել Իրան։ Իսկ Հայաստանի հետ Ռուսաստանը երկաթուղային հաղորդակցություն առայժմ չունի։ Իսկ ռուսների մտածումները միանգամայն գործնական են։ Ճիշտ է, երկարաժամկետ հեռանկարի տեսանկյունից գուցե այդքան էլ լավ չէ մտածված, բայց միջնաժամկետի տեսանկյունից միանգամայն իրատեսական է։ Ի վերջո Ադրբեջանով երկաթուղին հասնում է համարյա Իրանի սահմանը։ Եվ մեծ խնդիրներ չկան այնտեղ այդ երկաթուղին շարունակել։ Ուստի մենք ինքներս պետք է մեզ ճիշտ տեղորոշենք շրջակա միջավայրում եւ նաեւ քաղաքական միջազգային հարաբերությունների համակարգում։ Եթե մենք չենք ուզում քաղաքականություն վարել, դա ամենևին չի նշանակում, որ քաղաքականություն վարելն ընդհանրապես անհնարին է։ Ուրեմն կան խոչընդոտներ, գուցե ներքին ռեսուրսները չեն բավարարում իշխանության, գուցե արդեն ինչ ճնշումներն են մեզ, թերևս երկու գործոններն էլ հավասարապես մեր պարագայում այսօր ներկա են։ Ամփոփելով հաղորդումը երկու բառով ուղղակի, ճիշտ տեղորոշելը ինչի նկատի ունեք եւ ամփոփենք, հա՞։ Հասկանալ գլոբալ աշխարհակաղակական գործընթացի ընդհանուր վեկտորը եւ դրանից բխող հետևանքները առանձին պետությունների համար, առաջին հերթին Հայաստանի համար։ Մենք պետք է հասկանանք, թե այսօրվա իրադարձությունների հիմնական ուղղվածությունը ուր է տանում եւ ինչ հետեւանքներ կունենա Ռուսաստանի, Իրանի համար, Թուրքիայի համար, բնականաբար մեզ համար, այսինքն մենք կհաշվարկենք եւ մեզ սպառնացող ռիսկերը եւ այն հնարավորությունները, որ գալիք փոփոխությունները մեր առջև կբացեն։ Այդ դեպքում միայն մենք կարող ենք խոսել քաղաքականություն վարելու մասին հակառակ պարագայում, եթե դա չկա, մենք պարզապես քույր արձագանքման ուրեմն վարկագից ենք դրսևորելու, ինչը մինչև այսօր էլ արվել է։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, հարգելի ռադիոլսողներ, իր աշխատանքը լրատվական ռադիոյի եթերում ավարտեց Թարմ ուղեղով հաղորդումը, տաղավարում Կարեն Սիմոնյանն էր, կհանդիպենք, սեսիոն։